Սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածն անվավեր ու հակասահմանադրական է ճանաչել։ Սա հենց այն հոդվածն է, որը սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման հայտնի քրեական գործի հիմքն էր։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի հենց 301 հոդվածով 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի քրեական գործի շրջանակում։ Քոչարյանին մեղադրանք էր առաջադրվել երկրում սահմանադրական կարգը տապալելու համար։ Այս համատեքստում կարևոր են գծել, որ 2008 թվականին նման օրենք դեռևս գոյություն չուներ։ Ռոբերտ Քոչարյանի դեմ քրեական հետապնդումը սկսվեց 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո։ Այդ ժամանակ էր, որ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց քաղաքականություն վերադառնալու մասին։ Երկրորդ նախագահին մեղադրանք առաջադրելուց ի վեր կալանավորել են 3 անգամ, այնուհետև գրավով բաց թողել, հետո կրկին փոխել խափանման միջոցը։ Վերաքննիչ դատարանը վերջին անգամ 2020 թվականի հունիսին է գրավի դիմաց ազատ արձակելու որոշում կայացրել։ Կալանավայրում ընդհանուր առմամբ անցկացրել է ավելի քան 500 օր։ Քոչարյանը բազմիցս հայտարարել է, որ իր դեմ հարուցված քրեական գործն ամբողջությամբ շինծու է և ոչ այլ ինչ է, քան քաղաքական հետապնդում։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Արամ Վարդևանյանը սահմանադրական դատարանի նախորդին կայացրած որոշումից հետո նշեց, որ 2009 թվականից սկսած մինչ օրս կայացրած բոլոր ակտերը, որոնք վերաբերել են քրեական օրենսգրքի 301 հոդվածին, պետք է վերանայվեն։ Բարձր դատարանը գտնվեց իր բարձունքի վրա։ Սա նշանակում է, որ 301-րդ հոդվածով, ինչպես ի սկզբանե չէր կարող լինել քրեական հետապնդում, այդպես էլ այս քրեական հետապնդումը 301-րդ հոդվածով դադարեցվելու է։ Այս հակասահմանադրական գործի պատճառով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը 530 օր ապօրինի կերպով զրկված է եղել ազատությունից։ Սահմանադրական դատարանի որոշմանը նման կերպ արձագանքեց Քոչարյանի գրասենյակը։ Սահմանադրական դատարանի որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և այն վերջնական է։